էլեկտրաէներգիայի թանկացում 10 դրամ թանկացում 1 գիշերվա ընթացքում Բանիկում սալիկները նորից ճակել են Ձերոն ծառը սալիկներն են հաներ զոքանչ հավաքածու պետք է գնանք կերամա մարացից իտալական սալիկներ առնեին Իտալականը թանկ է Թանկ չի Թանկ է Թանկ չի Թանկ է Ասեցի թանկ չի Հայելի Թանկ չի Ու կարևորը իտալականն է Չէ կարևորը թանկ չի Կարևորը իտալականն է Թանկ չի Իտալական Թանկ չի Իտալական Թանկ չի Թանկ չի Իտալական Գերամո մարացի իտալական սալիկներ հասանելի բոլորին Ընդմիջում է ի՞նչ ենք ուտելու Ես խորոված եմ ուզում Ես այնքան սոված եմ որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի Ես գրիլ իշխան կուտեի Հավի դոշ գրիլի մեջ Ես խորովածով բրդուճ Grill Express-ը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կարողանանք համեղ ընդմիջում ձեզ համար։ Ահա եկավ այլ նորը շատ սպասված, նոր կյանքի դռներն են տես բացված, Արջևում սարեր ու ճանապար, Արջևում երկու տարի դժվար, Թողուն աղբայրն ու կատակները մեզ հետ լինեն անդադար, անդադար, Զինվորներ ենք մենք, կայլում ենք վստա, ու չենք նահանջում, չէ որ հայրենիքը մեր, մեզ նով է հպար, Մեզ նոմ է կանգուն Զիմոներ ենք մենք Տոք ունենք ոգով Գործով ենք արդար Չէ որ հայրենիքը մեր Մեզ նոմ է ծաղկուն Մեզ նոմ է անպար Քորնիկ, գժվանել է ավետ Ուժեղի վրա բյուրեն չեն էթում, վերնում ա! Ինչ իչ տակնա կապե, պարոն գնդապետ, այդքան բան։ Իսկ դուք փորձել եք ուտել, ամբողջովին վարվածի համա գալիս։ Դու պետք է այնպես անես, որ քեզ հարգեն։ Ոչ թե վախենան, այլ հարգեն։ Ու բախտ, հա? Գնացեք հանգիստ, ձեր գործն արեք, էլ ձեզ ոչ ոք չի հարգեցած։ Ոչ ոք չի եկել ստուգելու։ Ոչ մի կես, պարոն ապա։ Ես ինչ հարա։ Դո մակրի քնի ես այկա։ Ուշադիր եք լինում, օրապահներից էլ ասա, որ շատ ուշադիր լինեն։ Ես ի՞նչ է։ Ես ի՞նչ է, լավ չեմ զգում իրանց։ Չգիտեմ, պարոն արդեն եմ։ Ես։ Ես ի՞նչ է, դա դրա սրբի չանի գլխից։ Ես ի՞նչ է դարել։ Ես ի՞նչ է։ Երևի խնա են կսել, պարոն արդեն եմ։ Ինչ խնա այդ տղա, փրփուրա։ Ջամշյան Ջամշյան Ես ի՞նչ եք փրփուր քսել այդ գլխնից Հա Ջամշյան Ինչ եք փրփուրը քսել Սրփիջով ծածկել այդ ես Չեմ հասկանում այդ բացատրեք հասկանամ էլ ինչ շատ հետաքրքիր է Դե ոնց ասեմ պարոն Վարդանյան
Ոնց կա տենց էլ ասա։ Ես ու պապիկս քսել են գլխներից, որ պրիչոսկեքը շքանդվի էլի, պարոն Վարդանյան։ Համա չէ, պարոն։ Ձեր տեղն էլ նեի, գլուխս կլվայի։ Դու չի դեր ասենց բանին արե։ Ոչ մի կեր, պարոն Վարդանյան։ Ոյ ես ձեր, այ Լծե, հա? Էդի քե կերեցը։ Էդի մեն չեք արել մին արժան։ Արա բայց դուք ի՞նչ պատճնամոլնեք։ Լեհնա, դոստի դրում։ Ճաշ։ Էլե մագանե դուլծրա։ Դուլծի, դուլծի։ Խորը շունչ քաշե, արդաշին չե։ Աբրիս, դեպի գրականի։ Մինաշ ջան, աբեր, այս հերիք չի բրբուրը քսել գլխներից, հլը մի հատ Վարդանյանի մոտ հայտարարանք անում ես, աբեր։ Ձեներդ հլը։ Վարդանյանը ստեղ գժվել են լրի վրա։ Նայքեր ինչ եմ արել, կատա փորը։ Բրբուրը քեք լցա գլխների տարա։ Գնաց Վարդանյանը։ Հա։ Մելարիստը։ Էդե անգստացի միա։ Արեսկում էլը։ Համարցում։ Հոդու։ Ռա հոդու։ Ռա չես դես բան արել։ Այ քեսի բան, դու չասիր ինչ ուզում ես արա, մենակ ձեն չանես։ Պրախոտը տվիր, ես էս քսի գանյա տան։ Ուզում, հա։ Չգիտեմ մազերդ ոնց, բայց դեմքդ Էվիցյանդ հետ շատ դեսամ բլնացրել ես։ Վարդգաստ! Ազատ! Ազատ! Բարնավակ ենթասպա, իմ երթապայության ընթացքում ոչ մի արտարուս դեպ տեղի չի ունեցել, երկրորդ վաշտի երթապա Սերժան Դանելյան։ Բա փրփուրը արտարուս դեպ չէր։ Լավ, վաշտը շարի զենք ստանան, արագացրու, ժամանակ չկա։ Բոլորն են մասնակցելու զորավարության։ Ես կասեմ։ Վաշտը շարի զենք ստանալու, արագա։ Շատ են գնալունը, պարոն Վարդանյան։ Չէ, սա մի հարմարտեղ կդիրքավորվենք։ Կդիրքավորվեք։ Քսում եմ։ Ասում եմ կդիրքավորվեք, ոչ թե քնեք, հասկանալա, չէ՞։ Ճիշտ այդպես։ Ուրեմն խնդիրը հետևյալն է։ Թշնամին հարձակվելով ձեր վրա, դու պիտի պաշտպանեք հար եղած դեպքում հակահարված տակ։ Ճիշտ այդպես։ Մակարյան, այս անգամ լավ ես կազմակերպում, լսում ես։ Ճիշտ է, հակառակորդն էլ է մեր զինվորներն են։ Բայց դե ես ուզում եմ, որ դու հաղթես։ Մինասյանը, ես իրան վստահում եմ, ինքը սենց բաները միշտ էլ առաջատար է եղել, միշտ հաղթող է եղել սենց զորավարություններում։ Բայց դե ուզում եմ դու անես էլի, մի խոսքով, եթե հանձնարարությունը կատարեցիր, լավ հակահարված տվիր, 5 ես տանում, միատ էլ ճակատդ պաչում եմ։ Պարզը։ Դե ուրեմն սկսեցինք։ Լսում եմ։ Տվեք, լսեք ինչ ենք անում։ Իրարից 5 մետր հեռավորության վրա դիրքավորվում ենք ու ուշադիր 4 կողմերը եք նայում։ Պարզա, որ կողմից ասես կարան հարձակվեն։ Դավայ, գնացինք։ Աբուլ, դու բաբշե հելցարը վերևից նայես ախ։ Լավ, դավայ։ 4 կողմը դու ուշադիր գնաես։ Ահա։
22-ը 21-ին. 22-ը կաբի մեջ է։ 22-ը։ Հակառակորդը գտնվում է հյուսիսարևելյան շրջանում։ Ձեր խնդիրն է նրանց խլել իր բոլոր քարտեզները, որ իմանանք մնացած զորքերի տեղակայման վայրը ու նրանց բոլոր պլանները։ Պարզա։ Ճիշտ այդպես։ Ունեք մի ժամ ժամանակ, սկսեք։ Լսում եմ։ Կապի վերջը։ Կապի վերջ։ Ավարտեք, տանեք, արդեն։ Ուղությամբ դեստա։ Պատրաստ եք։ Լավ եմ ակ։ Դեգի քերե։ Աբե։ Իր ինչ է ստանում։ Դե տնից բանման են էլի դրել։ Եա։ Բայց լավ տղեկին է, լավ բանի չի ասնում։ Դե ես էլ չգիտեմ հլը մեջը ինչ է։ Եա, բավել լավ։ Պես թե իրար հետ նայենք, ընկերովի ճիշտ է։ Դե ես կտանեմ վաշտում կնայեմ, հետո քեզ քաղցրից կբերեմ։ Չէ, չէ, աղբերես։ Պես թե իրար հետ նայենք։ Է, բայց ես ուզում էի վաշտի տղեկի հետ, է։ Եա։ Ինչ տարբերություն այ ախպեր։ Գինես կարողա մենք օտար մարդ ենք։ Դե օտարը օտար չես, բայց ոբշեմ ես քեզ քաղցրից կուղարկեմ։ Է։ Արիստիլը։ Լավ էլի ապեր։ Ասի արիստի։ Գայնյարա, ո՞ դու գիշ չես։ Գայնյասմ։ Ձյավ։ Ասա ապեր։ Են մրդոն ուզում էր ես ձերնս վեկալեր փախա, հիմա են գելա հետևիցս։ Էդ ինչա որ ջիգեր։ Տնեցիք էին ուղարկե, ասում է բար լավ տղեկին չի հասնում։ Տենց էլ ասեց, հա։ Հա։ Լավ, դու գնա ներս, հանկարծ իրան բան չտաս, ես կխոսեմ։ Եղավ։ Սպասի էլ է մրդով։ Խի ես մեր վաշտի արամից իրա տուլիկը ուզել։ Քո ինչ գործ։ Ոնց թե իմ ինչ գործ։ Էդ ուրեմն դու չգիտես, որ ես մեր վաշտի տղեկի համար շատ եմ անհանգստանում։ Գիշերները չեմ քնում իրանց ապահովության, հանգստության, խաղաղ քնի մասին եմ մտածում, չգիտես։ Հա հետո ինչ։ Հետո ես հասա նրան, այսինքն բուն ասելիքիս, հեռու մնա մեր վաշտից, քո նման լավ տղեկին, ոնց որ դու ես ասել, ոչ մի բան մեր վաշտից չի հասնում։ Ես ի՞նչ ձև ես հետս խոսում, արա։ Քելաս եմ ի՞նչ ձևին խոսում։ Հա՞, թույն բաներ կան, դետ վերջի գործերից ուղարկի լսեմ, հա, դու ուղարկի, հա, հա, ոնց կարաս դու մարդուց այդ ձևով բան վեկալես, Yeah. Կարողա դու չէիր այն ժամանակ հետս, որ են տղու ժամը վեկալանք։ Մի անգամ է փող ենք մեկից վեկալը, թե տեն շուտ մոռանում ես։ Հա, ապե, ես ասում եմ։ Մի րոպե, ապե։ Բայց լիքը փոշմանել դրա համար։ Մին ասենց այդ խոսարուց հետո իմ մոտ ուժը սաղ ջոքս մոմենտ էր։ Նենց որ դա դու ինձ մի հիշեցրա։ Ես արդեն ուրիշ ձև եմ ապրում ու թույլ չեմ տալի քո նմաններին տղեկին նեղացնեն։ Արա ես ինչ արտահայտություններ ես դու։ Բեռներդ քաշես ես սա չերփու։ Օխ։ Բոմբը! Բրտեք! Գոլը! Բրտեք ասի!
Հետո կտենանք խոսակ իրար հետ։ Հիմա տեղը չի։ Ուրեք ծապիկ ես իսենց չպրծավ։ Հրա հաստատ չպրծավ, դու պատասխան ես տալու սրա համար։ Ջերմ և հաճելի միջավայր, համեղ և բազմազան ուտեսներ, բարձրակարգ սպասարկում, մատչելի գներ, Գուսան ռեստորանային համալիր։ Abul, normal ha? Ha? Sma kurutun el tarsa. Sen şu çende ya, akır. Papik. Ha, bakarca. Հետ մեր սուխոյ պայոքից մի բան վերուտենք էլի, տուշոն կայա բանը։ Սս դատակ սամոքսով չեմ կարա ճիշտ հրամաններ տամ։ Շատ իրել եք։ Այդ մեր տեղը մետ է առանձին առանձին։ Հենց հասկցան, հենցի կծենգծեն ես։ Պետ չոր ետքան։ Հենցի կծենգծեն եք, ես հետոք սեմ իշպնենեք, եղավ։ Լավ։ Ես կամանդիրիս հետ, ինձ լավ եմ զգում, ապահով եմ զգում, էլի, ինքը Ռեմբոյի շկոլան անց է։ Դերի դե, գնացեք։ Գնացինք։ Abul, duel yaiker. Հիմա արդեն կռնանք հարցակնինք, ասե տղեքն էլ քասին, ոչ ոքի ձեռն զենք չկա։ Լավ ծնգս լատում են։ Մխո, էստեղ կապ չկա, դու մնա դաս, ես հետ ամեն դեղիս փորձեմ։ Մնամ ինչ։ Մնաստեր։ Կոֆե դրեք էլի։ Ես հեսա կգամ։
Բխո։ Զենքը դիգետին ու կայնի, շուտ արա։ Մնացած ուր են։ Ես ինձ գերի բեկալակ, հա։ Ասո մնացած ուր են։ Չկան։ Ոչ չկան, հա։ Լավա, ինգար առաջ։ Ախ, կամացայի աղբենյա ջան։ Հասկացանք երի ենք ինգել, ոկո դուշմանը չեմ, ես ինչ ես անում։ Լավայ, կապեք սեն։ Ինչ կապել է։ Կապեք շուտ արեք, որ ստեղ պտի հետանք։ Հասկացանք երի ենք ինգել, բայց առանց կապել չի լինի։ Հա, նորմալ է։ Սա նորմալ է, որ հայ։ Սյո, դավաց է, վազելով իմ հետևից, գնեցի։ Աբուլան։ Մինաշ չկան։ Ինչս չկան։ Այդ մա լաշկիս մխոյին էլ է տարած ուրանց հետ։ Ուրանք էլ այնտեղ չեն։ Մնացեղը մի կան։ Եղա։ Բերում զենքը դիր գետին պարկի փորի վրա։ Շուտ արա։ Շուտ արա ասեցի։ Կապի Հակոբը։ Զենքը վեկալա։ Կիսա Շերջանձևստը դիրքավորվում ենք, որտեղ էսա ուր որ այ մինաստու ռոմաննե կգան։ Գերիների բերանն է սկոճեք։ Շուտ արեք։ Լավ էլի այ Մակար ջան, ինչ սկոճել։ Չէ, սկոճեք, շուտ արեք։ Մենա ձեն չեն քան էլի։ Վասիլ է, Ռոման։ Վասիլ նայենք, ճիշտ գերտանք դե չեղ։ Ես ու՞մ է հեռախոսնում։ Մինասնա, վիրում լսի ինչ ես անում, հիմա կմիասնեմ հերախոսը, Մինասին կասես, որ ամենիշ նորմալ է, ու թո թապով գանց տեղ, հասկացար։ Հապայց հետ մալ ոնց սեմ։ Հառա պիրո ոնց ասվով տեցել ասա։ Մինասնա զանգում, հիմա միասնում եմ, ասում ես, բայց շուտ եկեք, էղավ։ Էղավ։ Մինաս։ Նստի ռշտում։ Ռշտուն, հրամանատարը որոշել է քո կոչումը բարձրացնի։ Որոշել է քեզ կրցեր սերժանտի կոչում տա։ Ես քեզ էլ եմ ասել։ Մեզ պետք են ուժեղ ու բարձրագույն կրթություն ստացած սերժանտներ։ Բայց իմացի, որ պետքա քննություններ անձնես այն բոլոր առարկաներից, ինչ որ դու ստեղ անցնում ես։ Խնդիր չկա։ Դե ուրեմն գնա պատրաստվի, որ հնարավոր է, որ հենց վաղվանից էլ սկսես անձնել։ Լավ։ Ազատ ես։ Լսում եմ։ Են ինչ էր։ Ռոման։ Դավայ, բրեք դրան, շուտ արեք։
Աբուլ էլ զենք դիր։ Դի։ Բարգի։ Բարգի հանգստացի։ Լավեք։ Նե։ Բացեք։ Կարդեզը եղավ։ Ինչ է, բարի ժամաս ձեզի։ Ինչ ազատ եմ, հա ձեզի։ Յանիկակ ինչ պտեն եք, որ ձեզի մար հանգստացեք, էլի։ Բարի տարայություն։ Ես էլ երրորդ գերին։ Գործերներս այս ենց առաջ այթում։ Չէ, այդ քան էլ առաջ չէթում։ Նոր մինաս եկավ քարտեզը տարավ։ Ոնց։ Հա։ Կողշ կոմից կոն էր, որ եկավ քարտեզը տարավ։ Դե ես ձեր կոմն էի նարամ, հետևից եկավ զենքը պայս վրես։ Վայ, մինաս, Ռոմանին հատուկ էր ուղարկել։ Հաստորը սարկաց էր էլի։ Չդիմացան, հա? Մակարը նորից երկուս է ստանում։ Բայց հատոր լիկը գերի է վերցրը, պարոն Վարդանյան, կարելի է, դոր համար մեր իրեկ եմ տնել։ Քո տղեկից է գերի վերցրը։ Ճիշտ այդպես։ Մակար, բայց ինչ գերի համոլ տղած ուս եկար։ Է, լավ է։ Գերի էր ուժ այդվից երսին եկեն։ Լավ, մերս է մի կախի, մի իրեկ է դու կստանոտ։ Չեմ ու Սախ է, ձատո լավ կուշտ կերան, չէ մակրոսուս։ Արստինլը։ Ինչի համար։ Արի հետդ գործկը։ Երակ, հա։ Մենակ։ Երակ լավ արի, կանուշ լինի։ Դե լսի ինձ ինչ ես բերում։ Ուրեմն ինձ բերում ես մի զույգ նասկի, թրաշի փրփուր, ատամի պաստա, մեկ է մի հատ մայկա։ Մենակ չասես, որ տնեցիք տենց բաներ հետը չենդերեք։ Չէ, ուղարկել են, բայց ինձ էլ ա պետք։ Ընդեղ ավել կար, բայց տվել եմ տղեկին։ Տվել ես, գնա վեգալ, ասա ուրիշին էի խոսք տվել։ Ու կբերես իսկ կտաս։ Հավայ, գնա։ Գնացիր։ Են մրդոնության ապիկա ապել, վաշտի դեմը օրը ձերեքով կրիվ են անով։ Այ կարբիտ, վայ։ Դու ես ինչ հնչեցնի իմ ընկալկեքին կարբիտ, արա։ Դժբախ դեպք ա տեղ ունեցել, շարքային Արև Շատյանի բարեկամներից մեկն ա մահացել։ Արես ինչ կյանք արա, ընչի ինձ տողեցիր ու եվացար։ Զինվորներ ենք մենք, կայլում ենք վստահ, ու չենք նա։